Վանալիջ Վանալիջը հայկական լեռնաշխարի երեք խոշոր լճերից մեկն է։ Վանալիջը գտնվում է Արևմտյան Հայաստանում, Թուրքիայում։ Վանը Թուրքիայի ամենագեղեցիկ եւ ամենամեծ լիճն է։ Լիճն ունի անկանոն քարան կյան տեսք։ Վանալիջը սնուցում է 4 գետեր։ Անվանումը կապված է Վանի թագավորության հետ։ Վանա աղի լիճը Վանա լճում հանդիպում է մի այն տարեխ ցկնատեսակը։ Վանա լճի շրջակայքի վաղեմի բնակի չի համարվում Վանակատուն։ Վանակատուն աշխարհի միակ ջրլող կատունն է։ Նրանք ունեն սպիտակ մորթի։ Պոչի հատվածը մի փոքր ձգնավոր է։ Ունեն ված զերգացած լսողություն, կամ ամբողջությամբ խուլ են լինում։ Վանական հատունները առանձնանում են նաև իրենց աչքերի գույնով, որոնք հիմնականում տարբեր են լինում։ Մեկը կապույտ, մյուսը դեղին։ Վանա λεճի չորս խոշոր կղզիներն են՝ լիմ, կտուց, արտեր, աղտամար։ Թամար կղզու անվան հետ կապված կա մի légende։ Ոսում է Նատաշա's թակավորի գյեզկուհի դուստրը Թամարը, զիրահարված էր մի հասարակ երիտասարդի։ Ամեն երեքօթ համարը կրակեր վառում լճի ափին, իսկ տղան լողալով դեպի լույսը գալիս էր նրա մոտ։ Սակայն մի անգամ փոթորիկ է եկել ու որը հancանում է գրակը։ Երիտասարդը չի մանալով որ կողմ լողա, սկսում է կանչել։ Ախթ համար, ախթ համար, ախթ համար։ Երիտասարդը խիղճվում է վանի ջրերում։ Ի հիստակ այս տխուր 시րոպատմության կղզին անվանում են ախթը։ Աղթամար կղզու մեջ գտնվող Սուրբ խաչ եկեղեցին, որը կառուցվել է 915 թվականին։ դե 915 թվականի հայոց ցեղասպանությունից հետո արևմտյան Հայաստանում գտնվող շատ եկեղեցիներ ավերվել էին, քանդվել էին, ամայացան, որոշներ վերածվել էին թուրքական մսկիդների։ Կղզու վրա գտնվելիք շնորհի Սուրբ խաչը համեմատաբար լավ է պահպանվել։ 2007 թվականին եկեղեցին velyanորը քว้ց։ Իս 2010 թվականի հոկտեմբերի 1-ին բազմաթիվ ծուցերի եւ ողոգների արդյունքում 95 տարի առանց խաչի մնացած եկեղեցու վրա տեղադրվեց 200 կիլոգրամանոց խաչը։ Նյութը ներկայացրեց 168 դբրոցի 3-րդի Ա դասարանի աշակերտուհի Սերքիսեն Լիլիթը։ Շնորհակալություն ուշադրության համար։